Շուշի-Քարին տակ հատվածում ինտենսիվ մարտեր են ընթացել։ Նոյեմբերի 8-ին լույսինի գիշերը պաշտպանության բանակի ստորաբաժանումները պաշտպանողական մարտեր են վարել ճակատային գծի հարավարևելյան, հարավային և հարավարևմտյան ուղություններում։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ Շուշի-Քարին տակ հատվածում ինտենսիվ մարտեր են ընթացել թշնամական հայտնաբերված խմբավորումների դեմ, որի արդյունքում վերջիններս կորցնելով մեծ քանակությամբ ուժեր նահանջել են։ Հյուրային զորքերը զբաղեցրել են առավել նպաստավոր բնագծեր։ Նշված ժամանակահատվածում ճակատային գծի տարբեր ուղություններում ոչնչացվել է թշնամական ուժերին պատկանող 1 տանկ, 4 միավոր ավտոտեխնիկա և 8 անօթաչու թռչող սարք։ Հարավարևմտյան հատվածում ընթացող գործողությունների արդյունքում բանակային ստորաբաժանումները առգրավել են նաև թշնամական 1 տանկ և հրետանային միջոցներ։ Մարտական գործողությունների վարման ամբողջ ընթացքում հակառակորդը շարունակել է ավիացիոն և հրթիռահրետանային հարվածներ հասցնել Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերին։ Առավոտյան ճակատային գծի բոլոր հիմնական ուղություններում թշնամական ուժերի հարձակման փորձերը վերսկսվել են։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։